Բարև ձեզ, Պաստորֆոն շարունակում է իր աշխատանքը, այսօր հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանին, ում եւ սիրով ողջունում ենք, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Թաթոյան, այսօր մեկնարկել է այս տարվա, ասենց ասենք, ազգային ժողովի լիագումար նիստերի առաջին նիստը, նստաշրջանի առաջին նիստը եւ մեջբերում եմ ԿՊ падգամավորներից մեկի միտքը, այո, Ադրբեջանի հետ թշնամանքը մեր սերունդներին չպետք է թողնենք, քաղաքակիրթ պետք է լինենք, անունն էլ տամ, Խաչատուր Սուքյասյանն է ասել, ու կիսում եք այս հանճարեղ միտքը, թե ոչ։ Գիտեք, նախ ես քաղաքական գործընթացների չեմ միջամտում, քաղաքական քննարկումների այդ հարցազրույցներ չեմ լսել, անկեղծ ասեմ, բայց ես ունեմ իմ դիրքորոշումը որպես Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան այն հարցի հետ կապված, որ առնչվում է ադրբեջանական քաղաքականությանը եւ մեր հայրենակիցների, մեր ժողովրդի իրավունքների պաշտպանությանը։ Խոսքը վերաբերում է թե Հայաստանում, թե Արցախում, թե նաեւ Սփյուռքում արդեն։ Նախ պետք է ասել, պետք է մեկ բան հստակ մենք միշտ նկատի ունենանք, որ այս ընթացքում պատերազմի ժամանակ, պատերազմից հետո, պատերազմից առաջ ադրբեջանական բոլոր խախտումների ու վայրագությունների հիմքում դրա աղբյուրը մեկն է։ Դա ադրբեջանական տարիների ինստիտուցիոնալ ամուր հիմքերի վրա դրված ատելության ու ատելության հովանավորության եւ թշնամանքի քարոզի պետական քաղաքականությունն է։ Ավելին, այդ քաղաքականությունը ունի երկու հիմնարար սյուն։ Առաջինը էթնիկ պատկանելիությունն է, այսինքն ազգային պատկանելիությունը, հայ լինելը, սպանությունները կատարվում են նրա համար, որ եւ խրախուսումները նրա համար, որ մարդը հայ է ընդամենը։ Եվ երկրորդը կրոնական պատկանելիությունը, որ այս վերջերս հատկապես սկսել է զարգանալ եւ լուրջ արդեն նաեւ դրսեւորումներ է ստանում, կոնկրետ գործնականում առնչվում ենք նաեւ խնդիրներին։ Պատերազմի ընթացքում էլ կար։ Գիտեք, եւ այս ամենը ոչ թե ոչ այնքան եւ ոչ թե հրետորաբանություն է, այլ տարիների կենսագործվող քաղաքականություն, այսինքն սա միայն բարեր չեն, որ օրինակ պատկացեք մեկ շաբաթ այլևս սկսեն այս բարերով չխոսել, ուրեմն ամեն ինչ վերջացած է։ Այստեղ նաեւ մենք պետք է նկատի ունենանք, որ սա տարիների ընթացքում կենսագործվող քաղաքականություն ա եղել։ Վերցնենք կրթություն, մշակույթ, սպորտ, գիտություն, բոլոր տեղերում այս հարցերը ամբողջությամբ այս ատելության կարմիր թերի նման գնում են։ Հիմա այդ թշնամանքի առասարակ այդ դիսկուրսի հետ կապված, եթե մի փոքր վերանում ենք քաղաքականությունից, ինձ համար որպես Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան, բնականաբար ես ինքս անձամբ որևէ մեկի նկատմամբ թշնամական դրամադրված չեմ, եւ թշնամանքը առհասարակ որևէ լավ տեղ չի տանում, այո, եւ անհրաժեշտ է խաղաղություն մարդկանց համար, երկրի զարգացման, պետության զարգացման համար խաղաղությունը կարևոր բարձրագույն արժեք է, եւ նաեւ հարց չէ կարող ենք տալ, թե ով ավելի լավ գիտի նաեւ խաղաղության այդքան բարձր գինը, քան մեր ժողովուրդը, մեր երկիրը, ես մեր երկիրը ասելով նկատի ունեմ մեր ամբողջ բնակչությունը, մեր հետ պայքար մշտապես մղած մեր ազգային փոքրամասնություններն էլ հետ ենքել մեր հետ միասին։ Բայց մենք պետք է հասկանանք, որենք են մարդու իրավունքների, մեր իրավունքների պաշտպանության երաշխիքները այս ողջ պրոցեսում, որովհետև Ադրբեջանում մեր խորքային վերլուծությունները, ապացույցները ակնայցուց են տալիս, որ նրանց մոտ հայատյացությունը, այս քաղաքականությունը քաղաքական կյանքի աղբյուր է։ Այսինքն սա նրանց այդ պարզ լեզվով, եթե ասեմ, նաև մեր հայրենակիցների համար, նրանց պաշտոնների մնալու, պաշտոնները պահպանելու, իշխանությունը պահպանելու աղբյուր է, սնուցման աղբյուր է, հետևաբար սա չի վերջանալու։ Այսինքն որտեղ եթե բայց մենք ուզում ենք կոտրենք այդ կարծրատիպերը, պիտի մեկը գնա նախահարցը լինի։ Սա ներքին խնդիրներ շեղելու միջոց է։ Դե հիմա տեսեք, ասում ենք թե նախ քայլը անելը, չէ՞։ Լավ, ասենք թե քաղաքական գործընթացը գնում է, ես մանրամասն շատ հետևում եմ, եւ բնականաբար կարևոր է բոլոր գործընթացները այնինչ տեղի ունենում երկրում, բայց իմ կոնկրետ իրավասության տեսանկյունից հարցադրումներ է առաջանում։ Օրինակ, մենք խոսում ենք անընդհատ միայն մեր կողմից, իրենց կողմից զրոյական խոսակցություն այս թեմաներով, միայն սպառնալիքների լեզվով է խոսքը, եթե անգամ խաղաղության մասին խոսքը, էլի սպառնալիքով, որ եթե չանենք, մենք այս կանենք, սա կանենք, այն կանենք, եւ գործով էլ ապացուցում են այս վերջում մեր տղաների
Այո, մեր հերոսների մահը սպանությունները, այսպես ավելի ճիշտ է ասել, որտեղ դրանք սպանություններ էին մարդկանց։ Եվ էլի շատ դեպքեր։ Հիմա եկեք վերցնենք, տեսնենք ինչ գործոններ են այս երևույթի խաղաղության գործընթացի համար անհրաժեշտ։ Նախ սա նշանակում է երկու ժողովուրդների միջև խաղաղ գոյակցություն, ճիշտ է, ապրեն, զարգանան իրար կողքի։ Սա էլ իր հերթին նշանակում է, որ պետք է վստահություն լինի երկու ժողովուրդների միջև, մարդկանց մեջ, որ ապրեն, որովհետև մարդիկ իրար հետ, ի վերջո այդ իրար խաղաղ գոյակցություն նշանակում է կոնկրետ մի հատ գետնի վրա, ինչպես մեր սփյուռքահայերը սիրում են ասել, մեր հայրենակիցները, կոնկրետ գետնի վրա, այսինքն կոնկրետ իրավիճակում, կոնկրետ օրինակներով քննարկելով մարդիկ ապրում են իրար հետ, կենցաղ անգամ վարելու աստիճան։ Ադրբեջանական իշխանությունները արդյոք նպաստում են դրան, թե չէ։ Իրենք ինչ են անում։ Օրինակ մեր ճանապարհները, որ հիմա փակել են, եւ մեր գյուղերը նաեւ մեկուսացման ու հումանիտար լրջագույն խնդիրների առաջ են կանգնած, չէ՞, Սյունիքում այսօր։ Մեր ճանապարհները փակելու հետևանքով ազատ տեղաշարժի իրավունքի լուրջ սահմանափակումներ, որոնք միջազգայինորեն երաշխավորված, կյանքի իրավունքի լուրջ խնդիրներ, անվտանգության հետ կապված լուրջ խնդիրներ, առողջության իրավունքի հետ կապված, սեփականության իրավունքի հետ կապված, չէ՞, մեր հողերը, տները, իրենք ֆիզիկապես ներկա են։ Իսկ օրինակ ինչ եք կարծում, իրենք որ նման այսպես պահում են իրենց եւ այս սանձարձակ պահում են այս ամենը տեղի ունենում, դա գիտակցված չէ՞, դա բնականաբար նպատակային են գնացել, չէ՞, դրան իրենք կարծում եք չեն տիրապետում մեր ճանապարհների, եթե ճանապարհ փակեն ինչ կլինի մեր գյուղերի հետ։ Իհարկե տիրապետում են, իրենք այնտեղ շուտվանից հիմնավորված են պատերազմից հետո եւ շատ գերազանց տիրապետում են, ինչ է կատարվում, եւ սա ուղիղ ազդեցություն ունի մարդկանց վրա։ Բերեք մի հատ վերցնենք մեր Գեղարքունիքը, եթե Սյունիքը հիմա քննարկեցինք, նաեւ մեր գյուղերի հարավանցում խնդիրներ կան, Գեղարքունիքը վերցնենք, մարդկանց այս կրակոցների պատճառով անվտանգության լուրջ, անվտանգության համար անհանգստացած են մարդիկ, Սյունիքում, Գեղարքունիքում արոտավայրերի, խոթարքների լուրջ խնդիր կա, նաև չէ՞, վարելա հողերի, նրանք ֆիզիկապես ոչ միայն ներկա են մերոնց պատկանող հողերում, այլ նաև երկար շարավեղով, երբ մարդիկ փորձում են մոտենալ, կրակում են։ Այսինքն սա նշանակում է նաև սոցիալական լուրջ խնդիրներ են, չէ՞, ավելացել անվտանգությանը։ Հիմա տեսեք, մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք լավ, այս քայլերը ձեռնարկվում են քաղաքական մակարդակում քննարկումներ, բայց մենք պետք է հաշվի առնենք, չէ՞, մեր ժողովրդի հիմա ինչ վիճակում է։ Դրանք մեր ժողովրդին ընկել են, հիմա տարապանքներ են պատճառում։ Ադրբեջանական զինված ուժերը, դե ասում են մի քիչ դեռ չարաճություն կանեն ու կհանգստանը, 20 տարիա մենք հաստատեցինք 25, դա սխալ մոտեցում է, որովհետև սա իրենց մոտ տարիների պետական քաղաքականություն է։ Հավատացեք, պատերազմից հետո սա մի գրամ անգամ չի նվազել։ Չկարգավորենք, պարոն Թաթուլյան, ենթադրենք դենց է։ Ահա, տեսեք ինչ, օրինակ անընդհատ խոսում ենք միջազգային գործընկերների մասին, չէ՞, շատ տարբեր մակարդակներում քննարկում։ Այո, ես ինքս որպես Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան, բազմիցս երբ հանդիպում եմ միջազգային կազմակերպությունների լուրջ մարդկանց հետ, իրենք էլի այդ հարցը նկատում եմ ազդեցիկ նաև, իրենք այդ հարցը տալիս են անընդհատ, ասում են՝ լավ, բա երկու ժողովուրդները պետք է միասին ապրեն, չէ՞, ինչպես ենք պատկերացնում։ Ես ասում եմ, քանի, լսեք, քանի դեռ կա այս քաղաքականությունը, որտեվ իրենք հպարտանում են, ասում են, մենք ատելությամբ ճշնամու հանդեպ մեծացած լծված սերունդներ ենք դասերակել։ Իսկ դրանք, հասկանում եք, ոչ միայն զինվորներ են, ուսուցիչներ, մշակույթի գործիչներ, գիտնականներ, սովորական մարդիկ, այսինքն դրանք մեզ համար, մենք պետք է նկատի ունենք։ Եվ հիմա հարց է առաջանում, եթե քանի դեռ կան, ես միշտ այդ հարցը դնում եմ, ասում, քանի դեռ կան այս իշխանությունները ադրբեջանական, նրանք շարունակելու են այս քաղաքականությունը, հետեւաբար խաղաղասիրական կոչերը կեղծ են, եւ մենք միջազգային գործընկերներին միշտ ասում ենք, որ նրանք այս ամենը դուք պետք է նկատի ունենաք, եւ պետք է այս խաղաղասի նրա ադրբեջանական իշխանությունների պատասխանատվության ենթարկելու հարցեր նաեւ բարձրացնեք։ Երկու պարզ հարց. որևէ մի ադրբեջանական իշխանության ներկայացուցիչ կամ ինքնին իշխանությունը, քաղաքական պատասխանատվություն կամ որևէ քննադատություն անգամ եղել է այս վայրագությունների, այս քաղաքականության համար, ոչ, նրանց հանցան կատարած անձինք, ես խոսում եմ նաև Արցախի մասին, պատասխանատվություն սպանությունների, գողությունների համար եղել է որևէ մի ադրբեջանական զինծառայող, չի ենթարկվել։ Մյուսը, որը շատ կարևոր է, տեսեք, այս ադրբեջանական ատելության եւ ցեղասպան քաղաքականությունը նաև ինքը ինչու համար է շատ մեր համար
այսպես վտանգավոր, որտեվ ինքը թշնամանքի մեջ է պահում երկու ժողովուրդներին ամբողջ աշխարհում, պատկերացեք, սա ոչ թե ոչ այնքան եւ ոչ թե պետական պետություն կամ այսպես քաղաքական իշխանություն քաղաքական իշխանություն հարաբերությունն է, այլ սա ուղիղ երկու ժողովուրդների վրա է ազդում, հարաբերությունների վրա, եւ թշնամանքի մեջ է պահում երկու ժողովուրդներին, իսկ ինքնին այս քաղաքականությունը Ադրբեջանի մենք նաև այդ հետազոտությունները արել ենք ներքին խնդիրների շեղելու միջոց է որ արմենաֆոբիայի մեջ պահում է սեփական ժողովրդին ներքին խնդիրների շեղելու մենք անգամ մենք բազմաթիվ ապացույցներ ունենք որ ինչպես են իրենց երկրում նաև բողոքում այս հայատյաց այս այսպես էս պատերազմի հետ կապված այդ քաղաքականության նաև առումով սրանք մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից կարևոր է որովհետև դրանք արմատներն են սրանք են բերում այս խախտումները եւ միշտ այդ հարցը մենք պետք է նկատի ունենք ով է այդ զինված ծառայողների գերագույն գլխավոր հրամանատարը որ կանգնած է մեր սահմաններին հարցը ակնհայտ է չէ եւ հիմա որ մի փոքր ուղակի լրացնեմ այդ մեր երկու ժողովուրդների մեջ որ ասացի ամբողջ աշխարհում ճշնամանքի մեջ են պահում պատերազմի ընթացքում հուլիսյան էսկալացիայի ժամանակ ագրեսիայի ադրբեջանական երբ տավուշի նկատմամբ եղավ դրանից հետո առաջ դուք մի հատ մեր սփյուռքի հայրենակիցների հետ խոսեք կամ հետևում ենք չէ՞ լուրերով հարցակումներ նրանց նկատմամբ խմբերով անգամ բաժանված մարդկանց ման էին գալիս բաներով մենք ինչ անում լոզունգներով որ գտնեն տներից վնաս տան կամ հայ էին ման գալիս Էլ չասեմ, որ ես երբ ինքս ունեցել եմ հնարավորություն թե Ֆրանսիայում, օրինակ, թե Ամերիկայի Միացյալ Նահանգների այցերի ընթացքում, այցելել նաև մեր այն եկեղեցիների դպրոցներ, որոնք վանդալիզմի են ենթարկվել։ Այսինքն այս քաղաքականությունը ինքը խորքային առումով իր պատճառներով, տեսեք ինչքան խորն է գնում։ Հետևաբար մենք պետք է եւ սա ինչի՞ է մարդու իրավունքների տեսանկյունից կարևոր, որովհետեւ այս բոլոր խախտումների հիմքում պատճառները սրանք են։ գլխավոր այս սնուցման աղբյուրը իրական պատճառը դրանք հարցերը շատ են շատ արագ անցնում ժամանակը այսինքն եթե ամփոփենք Ալիևը սնվում է հայատյացությամբ ադրբեջանը հայերի հանդեպ ճշտամանքը նրան սնում է որպես ուժեղ իշխանություն տեսեք ես չեմ ուզում այսպես անձնավորված այդ անկախական ես առասարակ անունը չեմ տալիս բայց ես ասեմ որ Եթե ինստիտուցիոնալ առումով վերցնենք, այո, դա նրանց քաղաքական իշխանությունը երկրի նախագահի ղեկավարությամբ, այո, նրանց սա գլխավոր գործոններից է, որ իրենց քաղաքական կյանքը երկարացնողը կամ սնուցողն է։ Հետևաբար պետք չի խաղաղություն իրենց։ Հետևաբար խաղաղասիրական կոչերը կեղծ են։ Իմ ասելիքը եւ երկրորդը այստեղ կարեւոր է, հետեւաբար մենք պետք է ունենանք մեր իրավունքների պաշտպանության երաշխիքները։ Նորից, ես նորից չեմ ասում, որ մենք գնանք, տեսեք, ես ինքս երբեք չեմ օգտագործում այդ թշնամանք, թշնամի պետություն, ոչ։ Ես ասում եմ, մեզ համար, ինձ համար էլ թշնամանքը առհասարակ ցանկացած ոլորտում ընդունելի չէ։ Վերցնենք ներքին հարցերից, միջև գնանք արտաքին։ Որևէ պարագայում, բայց եթե դու ունես, դու այն գիտակցումով պետք է ապրես եւ դե պետք է իրատեսական լինի։ Լինի այդ գիտակցումը, որ կա մի պետություն, որը պարզապես ունի քաղաքական սկզբունքային ռազմավարական կետ կամ նպատակ բնաջնջել, ոչ միայն տարածքը վերցնել, այլ բնաջնջել, ոչնչացնել քեզ եւ դա պատերազմը ապացուցեց։ Էլ ինչ է պետք որ մենք դրանում համոզվենք ախր։ Ես վերջին դեպքերը դա այն հենց ապացուցում, հասկանում եք, իրենց քարտեզներից սկսած, ամեն ինչից սկսած։ Հիմա մենք այս պայմաններում որոնք են մեր իրավունքների պաշտպանության երաշխիքները։ Մենք չպետք է զրոյացած այս գործընթաց մտնենք։ Մենք պետք է ունենանք մեր երաշխիքները, սա հիմնարար սկզբունքային կարևորության հարց է։ Մի ուզում եմ մի օրինակ պատմել։ Պատերազմի ժամանակ ինձ որոշ նյութեր էին անհրաժեշտ, ես խնդրեցի դրանք ուսումնասիրեցի մեր համապատասխան ծառայություններից եւ դրանց թվում ես հատուկ հրապարակել էի դա, հրապարակեցի մի քարտեզ ադրբեջանական զինված ծառայողների գրպանի գրքի մեջից հանած քարտեզ։ Բոլոր զինծառայողները ունեն այդ գիրքը։ Եվ այնտեղ այդ քարտեզները ես հրապարակել եմ։ Մի քանի քարտեզներ կար, դրանցից մեկը ցույց էր տալիս ապագա Ադրբեջանի, թե այդ զինծառայողները ինչի համար են եկել ազատագրելու համար։ Այդ քարտեզում Սևան, մեր Գեղարքունիքի մարսի մի զգալի մասը, այսինքն Սևանա լճի այդ հայտնի հայտվածով եւ այլն, Սյունիքի մարզը, Վայոց ձորի մի հատված եւ այլն ամբողջովին ներկայացված էր որպես Ադրբեջան եւ իրենց իբր թե պատմական տարածներով եւ այնպես որ այս քաղաքականությունը որ կա, սա ուղղակի այդպես բարեր չեն, սա խորքային արմատներով քաղաքականություն է, բայց այս ամենը զուգակցվում է այս ատելության
Նուսա այդ ատելության, այսպես այդ այդ բաղադրիչներից մեկն է։ Դրա համար մենք այս ամենը պետք է նկատի ունենանք եւ նաեւ չմոռանանք երբեք, որ հայասպանությունը, չէ՞, ամենա կլասիկ օրինակներից մեկը, ցավոք սրտի, մեր Գուրգեն Մարգարյանի սպանությունն էր։ Ինչ աստիճան է խրախուսվում։ Այդ երկրի անգամ օմբուդսմանը, մարդու իրավունքների հանձնակատարը, Եվրոպական դատարանի դատարանում են այս խոսքերը։ Երբ գնաց նա տեսավ Ռամի Սաֆարովին, այդ մարդուն, սպանություն կատարողին, ասաց, որ նա պետք է օրինակ ծառայի, հայրենասիրության օրինակ լինի Ադրբեջանի երիտասարդության համար։ Հիմա այս պայմաններում հարց եմ ես տալիս, որոնք են մեր իրավունքների պաշտպանության երաշխիքները։ Միջազգային հանրությանը այդ օրինակը կներեք, որ ասում եմ, բայց այդ օրինակը բերեք։ Բազմաթիվ համակերպություններում, մեր զեկույցներում հիմքում է դրված։ Պարոն Թաթյան, Թուրքիայի հետ ենք փորձում կարգավորել մեր հարաբերությունները, Մոսկվայում հանդիպել են հատուկ ներկայացուցիչները։ Մարդու իրավունքների պաշտպանը ունի պատճառ, որը պիտի խոչընդոտ հանդիսանա Ադրբեջանի մասով պարզ է, Թուրքիայի հետ չհարևանանալու։ Գիտեք, նորից այս ամենը քաղաքական հարցեր են, ես չեմ կարող այդ քաղաքական հարցերին պատասխանել եւ գործընթացը քաղաքական գործընթաց է տեղի ունենում։ Ես միայն մեկ բան կասեմ, այսպես, որ ընդամենը որպես փաստ հիշատակելու առումով, որ Ադրբեջանում վայրագություններ, դաժանություններ կատարողը ոչ միայն Թուրքիայի այսպես հովանավորությամբ եւ իրենց այդ անօթաչու սարքերով մեր բնակավայրերը ավերում էին եւ այլն, այլ նաեւ ահաբեկիչները, որոնք Լիբիայից, Հյուսիսային Սիրիայից, Աֆղանստանից, տարբեր այլ վայրերից մասնակցում էին եւ դաժանություններ էին կատարում, այդ երկիրներ կազմակերպել, ինչը հանցագործություն է ՄԱԿ-ի, մարդու իրավունքների խորհրդի բանաձևի համաձայն, հատուկ կաբանաձև կոչվում է ժողովուրդների ինքնորոշման իրավունքը խոչընդոտելու նպատակով վարձկաններ օգտագործելը, հատուկ այդ նպատակի համար բանաձև կա։ Եվ ընդհանրապես երևի թե բազմաթիվ փաստերից այս մեկը կբերեմ եւ նորից էլի հարցը առաջանում։ Մենք ունենք երաշխիքներ մեր իրավունքների պաշտպանության համար, որ Աստված մի առասցե մենք կբացառենք դա։ Մնացածը քաղաքական գործընթաց է, դրան չեմ կարող միջամտել եւ չեմ էլ պատրաստվում այդ քաղաքավիճակը ցույց տալիս։ Միջազգային իրավունքի խախտման ինչ այդ թարմ դեպքեր եք արձանագրել, եթե կան, թե գերիների մեր, թե գիտեք, սահմանային բնակիչների։ Նախ մեր իրավունքների, մեր սահմանային բնակիչների իրավունքների խախտումների փաստերը ընդհանցիկ են, այսինքն հիմա էլ դրանք կան։ Այն միայն, որ ադրբեջանական զինված ծառայողները մեր գյուղերի հարևանությամբ են մեր ճանապարհներին կանգնած, զինված զենքները ձեռքին, դա արդեն եւ ընդեղ են հայտնվել պատերազմի սպառնալիքների ներքո, դա արդեն մենք հիմնավորել ենք, որ դա արդեն կյանքի իրավունքի խախտում է։ Էլ չասեմ, որ ազատ տեղաշարժը սահմանափակված է մեր բնակիչների բազմաթիվ տեղերով, էլ չասեմ, որ սեփականության իրավունքը խախտված է, ինչպես արդեն բազմիցս ասել եմ, նրանք ներկային մեր հողերում, մեր տներում, նաև արգելք են հանդիսանում, որպեսզի մարդիկ նորմալ ապրեն, շնչեն, այսպես ասած։ Եվ գիտեք, մենք շատ պետք է ճիշտ դնենք թիրախները, թե մենք ինչ ենք ուզում, ինչին ենք մենք նշանակետը որն է։ Մեր նշանակետը այն է, որ ադրբեջանական զինված ծառայողները հեռանան, ճիշտ է։ Այնտեղ զինված ուժեր իրենց չլինեն, ոչ միայն միջազգային զինված ուժեր պաշտպանության նախարարության այսպես, այլ ցանկացած զինված ծառայող, դա կարող լինել ոստիկան, կարող լինել սահմանապահ ծառայող եւ այլն, որտեղ իրենցից է գալիս ճիշտ ամբողջ այս խնդիրները։ Հիմա, բայց դե մենք էլ պետք է այդ նպատ եւ արդյոք սա իրատեսական է։ Այո, սա իրատեսական է, որովհետեւ մենք պետք է այստեղ, գիտեք, բայց դրա համար մենք պետք է շատ արագ գործենք, ժամանակ իսկապես չունենք։ Իրադարձությունները շատ արագ են զարգանում, րոպե-րոպե։ Մենք պետք է նկատի ունեմ ադրբեջանական կողմը, որքան շատ է մեծացնում խոչընդոտները եւ ինքը իր հիմնավորումներն է ստեղծում։ Եվ մենք պետք է շատ արագ գործենք։ Օրինակ, մենք երբ ճանապարհները փակեցին ադրբեջանական զինված ուժերը, մեզ մարդու իրավունքների եվրոպական դատարանի իրավաբանություն եւ առասարակ դատարանի այդ կոնվենցիան, եվրոպական կոնվենցիան հնարավորություն է տալիս անհապաղ դիմել մարդու իրավունքների եվրոպական դատարան եւ պահանջել 39-րդ կանոն կա, երբ դու դիմում ես եվրոպական դատարան եւ միջև գործի քննություն կամ վճիր կայացնելը հնարավորություն կա պահանջել միջանկյալ միջոցի կիրառում, այսինքն կարճ ասած մեր ներքին պրակտիկայում մարդիկ երևի գիտեն, օրինակ հայցի ապահովման միջոց, մոտավորապես այսպես։
Եվ մենք կարող ենք շատ անհապաղ մի անգամից պահանջ դնել, որպեսզի նրանց հեռացման գործընթաց օրինակ սկսվի, որտեղ մարդկանց համար այսքան մեծ խնդիրներ էին առաջացել, դեռ իրավունքների մեծ խումբ էր, ոչ միայն իմ թվարկածներ, այնտեղ կային բազմաթիվ այլ իրավունքներ, որ մենք կարող ենք հիմնավորել։ Բայց մենք չարեցինք դա, փոխարենը քաղաքական տարբեր հայտարարություններով զրոյացրեցինք այդ հնարավորությունը, այդ թվում որ իրենց տարածքներն են մենք ոչինչ անել չենք կարող, որ որքան անվտանգ է կյանքը Սյունիքում եւ այլն, այսինքն այս հայտարարությունները մենք փոշիացրեցինք թշնամուն մեր ինքնիշխան տարածքից հանելու իրավական։ Օրինակ կոնկրետ այս մի դեպքով կամ մեկ օրինակով, այո, եթե մենք գնայինք դիմեինք մարդու իրավունքների եվրոպական դատարան, մարդու իրավունքների եվրոպական դատարան կգայի նաև ադրբեջանական կողմը կգար եւ կբերեր այս բոլոր ապացույցները եւ եվրոպական դատարանը ի վերջո կարող ասել, գիտեք ինչ կա, այս մարդիկ դուք ինքներդ եք ընդունում, որ իրենց տարածքներում են եւ ձեր մոտ ոչ մի խնդիր չի առաջացել, չեք ուզում մեզանից։ Անցանք առաջ, գերիները վերադառնում են, պարոն Թադյան, տեծված թեմա է, բայց այդ ամենայնի մենք պետք է բարձրաձայնենք այս մասին, եւ շատերը նրանցից կալանավորում են, այստեղ մարդասիրական իրավունքի խախտում չկա արդյոք, մեկ, եւ ընդհանրապես որքանով են այսօր գործում մեզանում իրավունքի պաշտպանության մեխանիզմները, բողոքները շատ են, գանգատները շատ են։ Գիտեք, մի այսպեսի բան եմ ուզում ասել, նախ մարդու իրավունքներն ու անվտանգությունը երբեք չի կարելի կտրել իրարից։ Մեր գլխավոր խնդիրները գալիս են դրանից, որ քաղաքական, ռազմաքաղաքական հարցերը անվտանգ, կարծեք թե ստացվում է անվտանգության հարցերը միայն ռազմաքաղաքական կոնտեքստում պետք է քննարկվեն եւ վերջ։ Մարդուս կտրվում է, հասկանում եք, այս ամբողջ այս օրինակները, որը բերում եմ, բա ամբողջը մարդու շուրջ է, չէ՞ պատտվում։ Հիմա, այսինքն սա նաեւ այդ նախորդից էի ուզում լրացնել, որ մեր գլխավոր խնդիրներից մեկը չպետք է թողնենք, որ սա զարգանա, այլ պետք է ամեն ինչ կառուցենք մարդու շուրջ։ Հիմա, որտեղ այստեղ մեխանիզմները ավելի մեծ են, մեր պետության ձեռքերը ավելի շատ են բաց լինելու եւ այլն։ Հիմա ինչ վերաբերում է այդ ձեր ասած թեմային, նախ գիտեք, թույլ տվեք ասել, որ միգուցե ընկալման պետպես է, բայց երբեք չի կարելի ծեծված համարել, այսպես ճակերտներով ասած, հասկանում եմ, որ դուք էլ այդ իմաստով օգտագործեցիք։ Բայց մարդուն վերաբերող հարցերը իրավունքին, հատկապես գերիներին, այն երբեք չի կարելի ծեծված համարել, որտեվ սրանք ոչ միայն այստեղ երկու մեծ հարց կա, ոչ միայն մեր գերիների, այսինքն այն մեր հայրենակիցները, որոնք գերության մեջ են գտնվում, նրանց իրավունքների պաշտպանության շահերի հարցն է, այլ նաև մեր պետության շահերի պաշտպանության, որտեվ հաճախ ադրբեջանական կողմը միջազգային նաճաներում հատկապես գերիների իրավունքների հետ կապված, գերիների հետ կապված հարցերն օգտագործում է նաև Հայաստանի Հանրապետությանը գլոբալ աշխարհով վնասելու համար, ինչը մենք երբևէ նույնպես էլի չպետք է թույլ տանք։ Ինչ վերա դե ավելորդ է ասել, քանիցս ասել եմ դրա մասին, ներողություն, ավելորդ չի լինի ասել, եւ քանիցս ասել եմ, որ արհեստական դատավարություններով պարզապես մարդկանց պահում են այնտեղ, արհեստական, քաղաքական ռազմական դիվիդենդներ ստանալու համար, սա ոչ այլ ինչ է, այդ գործոնները բոլորը վկայում են, քան մարդ պարզապես մարդկանց առևտրով զբաղվել, մարդկանց հարցերը օգտագործել առևտրի համար, քաղաքական ու ռազմական նպատակների համար։ Հիմա ինչ վերաբերում է նրանց կանանավորումներին, ես այդ հարցով արդեն իմ դիրքորոշումը եւ հատուկ հրապարակային հայտարարությամբ եւ տարբեր առիթներով նշել եմ, որ նրանց հատկապես հաշվի առնելով քաղաք օրենսդիր եւ գործադիր իշխանությունների բարձրագույն մարմինների պաշտոնատար անձանց հայտարարությունները, նրանց կանանավորման հարցերը համոզի չեն այս պայի դրությամբ։ Եվ մենք, եւ ես նաեւ նշել եմ, որ սա այն դեպքերից է, երբ քաղաքական պաշտոն զբաղեցնող օրենսդիր գործադիր իշխանությունների ներկայացուցիչները, պաշտոնյաները անում են հայտարարություններ քրեական գործերի վերաբերյալ, որոնց իրավասություն նրանք չունեն, եւ իրենց հայտարարություններով խնդիրներ են առաջացնում, թե գերիների իրավունքների հետ կապված, թե վատ վիճակի մեջ են դնում նախաքանության մարմիններին ու դատարաններին, որտեվ նրանք հիմա առավել բարձր շեմով պետք է, վատ վիճակասով նրանք առավել բարձր շեմով պետք է ապացուցեն եւ փարատեն այդ հնարավոր որևէ կասկած, բացի այդ, քանի որ արդեն հանրային շալու, ինչը անթույլատրել էր հանրային քննարկման այս կալանավորման հետ կապված հարցեր եւ այլն դրվեց, հիմա իմ կարծիքով քրեական հետապնդման մարմինները պետք է էլ ավելի մեծ, այսինքն իրենք
այդ հրապարակային դիսկուրսը ուզած թե չուզած նրանց դրել է այդ վիճակի մեջ, որ հրապարակային հիմնավորումներով հանդես գալու նա է, որովհետև սա հանրային հետարքրության հարց է։ Նո, այդ թվում միջազգային մակարդակում։ Մենք ստե իհարկե չենք ասում այստեղ, թե քրեական գործեր չպետք է հարուցվեն ու քննվեն, խնդրում ճիշտ հասկանալ։ Քրեական գործեր կարող են եւ պետք է հարուցվեն ու քննվեն, եթե առիթը կա, հիմքը կա եւ այլն։ Բայց մենք խոսում ենք կանանավորումների մասին, սա ազատությունից զրկելու բարձրագույն ձևն է քրեական դատավարության ընթացքում, կանանավորում այն էլ երկար ժամանակահատվածով։ Ավելին, մենք քնչական կոմիտեյում կա խումբ, որի հետ մենք շատ նորմալ հիմա էլ աշխատում ենք։ Այստեղ ոչ թե քրեական գործի ինքնին մասին է, այլ այն, որ այս պրոցեսը պարտավորեցնում է ավելի մեծ հիմնավորումները, որովհետև հակառակը դարձնում է անիրավաչափ, կասկածները մեծացնում է։ Մնացածը մեր գերիների հետ կապված, մենք նաև բարձրացել ենք դրանց ռեաբիլիտացիայի հետ կապված հարցեր, նաև պատասխանատվության ենթարկելու հետ կապված հարցեր ադրբեջանական զինված ծառայողներին եւ այսպես շարունակ։ Հաղորդման վերջաբան, պարոն Թաթյան, մի քանի հարցել այսպես ձեր անելիքների քաղաքական այսպես ներքին պրոցեսների հետ կապված, ոչ վաղ անցյալում ձեզ մեղադրեցին քաղաքական գործընթացների մեջ ներքաշվելու մեր համար, ընդհանրապես դուք ո՞նց ստացվեց, որ դարձաք իշխանությունների աչքի փուշը, պարոն Թաթյան։ Գիտեք, մարդու իրավունքների պաշտպանը պարտավոր է կատարել իր գործը, ընդհանրապես յուրաքանչյուր պաշտոնյա պարտավոր է կատարել իր գործը, ինչը ես մշտական արել եմ, եւ ես մեկ անգամ ասել եմ, այսինքն մեկ անգամ չէ, մի քանի անգամ ասել եմ, որ ես քաղաքականությամբ չեմ զբաղվում եւ կապ չունեմ որևէ քաղաքական ուժի ներկայացուցիչ հետ, եւ գիտեք ինչ կա, ստացվում է անդադար, թե ես ինչ որ արդարանամ։ Ես ասում եմ, կապ չունեմ որևէ քաղաքական գործընթացի հետ ու վերջ։ Այդ ինչ որ որոշ պաշտոնյաներ փորձեցին մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքը համարել քաղաքական, դա պարզապես միջոց էր մարդու իրավունքների հարցերը ծածկելու համար, շատ լավ եղանակ է մարդու իրավունքները ծածկելու համար ասել, թե քաղաքական գնահատականներ են։ Մի հատ թող վերցնեն նայեն այդ, որ մի իմ հայտարարության մեջ կա քաղաքական, ամբողջը մարդու հարթու հետ կապված է։ Ավելին, այս սահմանների հետ կապված գործընթացը, ինչ մենք ասել ենք, ինչ ես ասել եմ իմ հայտարարություններում, զեկույցներում, ամբողջը տեղի ունի, իրականանում է, որովհետև ես ոչ թե կանխատեսումներում եմ օթի մեջ զբաղված, այլ ես փաստեր եմ վերում եւ փաստերի հիման վրա գնահատականներ եմ տալիս։ Հիմա մնացածը, գիտեք ինչ կա, եթե մարդու իրավունքների պաշտպանը պետք է աշխատի մտածելով, հա, ես մեկի դուրը կգա, իմ իր ասած ես մեկի դուրը չի գա, այդ դեպքում փակենք այս կառույցը ընդհանրապես։ Դե մեծ ամասնությունն է, կներեք, ռեյտինգը ավելանում է, հարգով հարգանքով են մտնում։ Ես շատ բարձր եմ գտնում։ Պոտենցիալ մրցակից եք բան դա։ Ես բարձր եմ գտնում հանրային աջակցությունը, դա ավելաթանկ բանն է։ Իսկապես երախտագիտությունս եմ հայտնում մեր հանրությանը։ Դա շատ պարտավորեցնում է, բարի ամենալավ իմաստով, պատվաբեր պարտավորեցնող գործոն է, որ ստիպում է ամեն բարի խոսքի արարքի նկատմամբ լինել ուշադիր, ընտրել ամեն բառն ու խոսքը, որ հանրության առաջ տանձնած այդ պարտավորությունից, պատասխանատվությունից հանկարծ շեղում չընկալվի։ Թե հիմա գիտեք ինչ կա, իսկ մյուսները ինչ թե ընկալում են, թող ընկալեն, չհասկացա այ քեզ բան։ Հիմա ես մարդու իրավունքների պաշտպանը, ես եթե պետք է աշխատեմ, նայեմ, վայ, այս մեկի դուրը կգա, երկրորդի դուրը չգա, հետո այդ դեպքում գիտեք ինչ կա, ա պրոբլեմա այդ այն մարդկանց մեջ է, այդ ձեր ասած մի քանի պաշտոնյաների, ես կարծում եմ, որոնք չեն, հակառակը չեն ընկալում մարդու իրավունքների պաշտպանի հաստատության դերը, սա ապա քաղաքական, ապա անձնավորված հաստատություն է, բայց համանդրության մեջ դրա համար է նախատեսված։ Որևէ կուսակցության պատրաստվում եք միանալ քաղաքական պայքար առաջիկայում Արման Թաթյանից սпасել, թե ոչ։ Այդ հարցերին բազմիցս տարբեր լրագրողներ անդրադարձել են մեր գործընկերները, ես նորից եմ ասում, քաղաքականությամբ չեմ զբաղվում, քաղաքականությամբ չեմ զբաղվել, որևէ կուսակցության անդամ երբևէ չեմ եղել եւ այլն։ Ես Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանն եմ եւ մինչեւ վերջը շարունակելու եմ կատարել միջավերջին կաթիլը։ Գիտեք ինչու է այս հարցերն առաջացել, որովհետեւ ձեր պաշտոնավորման ժամկետը լրանում է, հետեւաբար հետաքրքիր է մեզ իմանալ ձեր առաջիկա։ Ես հասկանում եմ, բայց ես Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանն եմ, այսպես ասեմ, իմ կարգավիճակի մեջ եմ, երբևէ դուրս չեմ եկել իմ կարգավիճակից, հիմա էլ դուրս չեմ գա եւ մինչեւ վերջին կաթիլն էլ լինելու եմ, կատարելու եմ այն, ինչ սահմանադրությամբ ինձ վերապահված է։ Շնորհակալություն հարցազրույցի համար, ամենայն բարեկ, բարեկամներ, Պաստինֆոյի տաղավարում այսօր հյուրընկալել էինք Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթյանին, շնորհակալություն նաև ձեզ ուշադրության համար։